Շնորհակալություն, հարգելի փոխոսնակ, սիրելի գործընկերներ։ Նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել պարոն Արսենյանին քննարկումների այսպես դաշտ բացելու համար և տարբեր կարծիքներն ու բուրըն քննարկումները միշտ խրախուսվում են մեր բոլորիս կողմից և օգտվելով այս առիթից ուզում եմ անդրադառնալ ձեր թե հարցին և թե ելույթին, որպեսզի թյուրը բռնում չլինի նաև հասարակության մեջ, պարոն Արսենյան, ուզում եմ ասել, որ սոցիալական համերաշխությունը և կուլակաթափությունը բնավ հոմանիշներ չեն։ Խրախուսվում է աշխատանքը, պետության տեսանկյունից բարեկեցիկ հասարակությունը զարգացած պետության հիմքն է և պետությունը պիտի ամեն ինչ անի, որպեսի հնարավորինս շատ բարձր աշխատավարձ ստացողներ լինեն, հետևաբար մեծ հարկեր մուծողներ լինեն, որպեսի կարողանա պետությունը ավելի շատ, ավելի լավ կատարի իր բոլոր գործառույթները և ավելի նպաստի հասարակության զարգացմանը։ Բայց այս պայմաններում, որում մենք ենք գտնվում, սոցիալական համերաշխությունը սկզբունքային դեր ունի։ Նայեք, եթե չլինի սոցիալական համերաշխությունը և շատ եկամուտ ունեցողը շատ հարկ չվճարի, քիչ եկամուտը քիչ հարկ չվճարի, այս դեպքում մենք չենք կարողանա թոշակներ բաժանել և այդ դեպքում թոշակառուն չգիտի, դուք եք ավելի շատ հարկ վճարել, թե ես։ Ինչու եմ կարևորում այս պահին այս քննարկումը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը գնում է պարտադիր բժշկական ապահովագրության։ Եվ եթե այդտեղ չլինի սոցիալական համերաշխությունը, մենք չենք կարողանա սոցիալապես անապահով խավին ապահովագրել, որովհետև բժշկական ծառայությունները այնուամենայնիվ նրա համար կլինեն անհասանելի։ Հետևաբար, այստեղ ուզում էի անպայման, որպեսի մենք այնպես չձևավորենք մեր խոսքը, որ կուլակաթափության հոմանիշը դառնա սոցիալական համերաշխությունը և կարողանանք ճիշտ իրարից տարբերակել, ինչպես մենք կարողանանք կառուցել մեր քաղաքականությունը, որպեսի և միևնույն ժամանակ բարձր աշխատավարձ մեծ եկամուտներ ունեցողները շատ լինեն, բայց նաև չտուժի սոցիալապես անապահով խավը։ Եվ այսպես վերջում որպես հետ գրություն, ինչ վերաբերում է թանկարժեք կտավներին, այո, դրանց գները բարձրանում և իջնում են, բայց հավատացեք, թանկարժեք կտավի միավորը հաշվում է մոտավորապես այսպես թիվասեն միլիոնով, այսինքն 1 միլիոնից կարող է դառնալ 100 միլիոն, հետո իջնի 40 միլիոն, բայց երբեք չի կարող դառնալ, ասենք 10,000 միավոր։ Հետևաբար այս իմաստով միևնույն է թանկարժեք կտավը, անկախ իր տարիներից և հնությունից, եթե գնալով չթանկանա, չի էժանանալու։ Հետևաբար պարոն Թունյանը վատ օրինակ չէր այդ պահին, որ բերել է։ Շնորհակալ եմ։ Իրոք, ափսոս։